Տնտեսական զարգացում, խաղաղություն։ Անհապաղ բոլոր համակարգերում պետք է մի հատ վերանայվի ամեն ինչը։ Երկիր առանց բանակի, առանց հզոր բանակի ես չեմ պատկերացնում, երկիր առանց հզոր դպրոցի ես չեմ պատկերացնում։ Անվտանգությունը պետք է լինի մեր ուժի տեսանկյունից, ոչ թե մեզ ստիպողաբար, որ մենք հավատանք, որ խաղաղ կարող է լինել X ժամանակում։ Հայը հային սիրի, որը որ հիմա ուտում են իրար, իսկ էդի չի սազում մեր ազգին, հարից չի էդի։ Սոցիալական վիճակով շատ վատ է իմ ժողովուրդը, շատ։ Տնտեսական ոչինչ չունեն, առողջ է, որ սոցիալական վիճակը շատ ցածր է, ոնց կարող է առողջ լինի մարդը, չի կարող լինի մարդը առողջ, եթե նա չի սնվում նորմալ սոցիալական վիճակներից շատ ցածր է։ 5 խնդիր, մեկը թոշակառուն, այդ մեկ։ Մեկը այն ջահելները աշխատանք չեն ճարում, սաղ օրը թափառում են, գողությունը կլի, այդ անպայման։ Ճիշտ է։ Առաջի դե պետք է վարչապետին փոխվի անպայման։ Ուրիշ վարչապետ դրվի։ Այն մնացած արդեն իրան կգնա։ Ասա խնդիր այլ այդ ցավը տանեմ Հայաստանը, որ 5 խնդրով պրծնենք, հաստատ լուծողներ կլեն։ Իշխանությունների հրաժարականը ամենակարևոր խնդիրն է, ուրիշ խնդիր չկա այստեղ։